Բարև բոլորի ժողովուրդ ջան, դուք գտնում եք Discord Gaming-ի գալիքում։ Ու ժողովուրդ ջան, այսօր մենք նկարում ենք մեր Zero's Top-ի երկրորդ մասը, որտեղ բացելու ենք բակեր, այնտեղ ցույց եմ տալու նաև թե ինչ թիմ ենք հավաքել։ Ու ժողովուրդ ջան, եկեք հասնենք մեր վիդեոին, դուք էլ մի մոռացեք դրեք ձեր լայքը, եթե բաժանորդագրվաշիք, բաժանորդագրվեք գալիքին, իսկ մենք գնացինք հասնենք մեր բակերին ու վիդեոին։ Գնացինք։ Դե ժողովուրդ ջան, հիմա գտնում ենք մեր Zero's Top-ի թիմում, ասեմ որ անցած Zero's Top-ի թիմը առաջի մասի ջնջվել է, ու ժողովուրդ ջան, ես հենց եմ սարքել, որը ամեն ինչ նույն ձև արել եմ, բացի դրանից արել եմ լեգենդները, ու ժողովուրդ ջան, այս պահին մեր թիմը ունի այս տեսքը, նույն քանակի ինչ որ անցած վիդեոյում ենք բակեր բացել, նույն քանակի բացել եմ, բացի այդ մի օր ավել տենց մտել բացել եմ այդ Halloween-ի պակը, ու այնտեղից հանել եմ Այս Halloween-ի չի, այդ ինչա կոչում, Dia de Muertos-ի, ու այնտեղից անել եմ Alvarez-ի այս քարտը, 100 rating, ու ժողովուրդ ջան, շատ լավ այս պայտրությամբ, ու ունենք այս պայն, այս տեսք ունի մեր թիմը, նաև տեսեք, թե ինչքան բաներ ենք վերցրել, լեգենդներ բան ենք վերցրել, ու նաև մասկերաներ, ու ընդհանրապես շատ ուժեղ այս պայն թիմը, մենք հիմա ժողովուրդ ջան, գնալու ենք ու բացելու ենք Եվ սամացվետի պակեր, եւ բացելու ենք, նաեւ տեսնում եք, եթե երևում է այստեղ մեր աչոկները rivals-ի, որը նույն ձեւ ծածկելու ենք ու բացելու ենք պակեր, երևի սկզբից սկսենք, բերենք սկսենք rivals-ից, եկենք այդ ձեւ անենք, եկենք rivals-ից սկսենք, ահա ժողովուրդ ջան, այս էլ rivals-ի պակերն է, ուրեմն ժողովուրդ ջան, Սկզբից եկենք բացենք չվաճառվող 97-ից 103 այս պակը Halloween-ի ու տեսնենք թե այստեղից ինչ կհանենք։ Շատերը ասում են, որ սա շատ ուժեղ պակ է ու ստեից 100 պլյուս հանում են ու շատերը նույնիսկ շատ ուժեղ բան են հանել։ Հիմա տեսնենք մեր բախտը կբերի թե չէ ու Ճապոնիա ցապ մինամինա Հանում ենք մինամինո 98 rating, ինքը սենց առած մինիմալկային մոտիկ rating տվեց, հիմա որ են բացում ենք 1500-ով 97-ից, չէ 98-ից 103 էր ոնց որ ես, ու գնացինք բացենք, բացում ենք ու տեսնենք հանում ենք նույնպես Halloween, հանում ենք Գերմանիա, NAP ու ստեյս տալիսա մեզ 99-ը. Չգիտեմ, հիասեն, այսօր տենց մինիմալկին մոտիկ ռեյտինգներ ենք անում ու հիմա բերենք, ինչ անենք, բերենք, ես չեմ ուզում մեզ 95-ից 103-ը բացեմ, տեսնենք ուրեմն այստեղ rivals-ի մեջ ինչ պակեր կան ու ավել լավա մենք չծախվող անենք, քան թե այդ ծախվողը, բայց ֆոնս տեսնում եք ժողովուրդ ջան, ստե 96-ից 103-ա ու մեր համար տենց ընտրության հնարավորություն շատ քիչ է մնում, բերենք ես մի ավել լավ բան եմ մտածել, մենք ուրեմն վերցնենք այս երկու մասկերաները, ու քանի որ մենք Halloween-ի սաբիցյան, դենց նորմալ չեն խաղացել, որտեղ ուշ ենք սկսել ես մի շաբաթա, որ սկսել ենք այդ կոնտենտը, մենք դրա տեղ վերցնենք այս միավորներից, ու ամեն օր այսքան միավոր վերցնելով արդեն նորմալ է սաբիցյանը կանենք ու հնարավորություն կստանանք այդ 99-ից 103 ոնց որ լեգենդ այդ պակը վերցնենք, այդ մեզ շատ պետքական է, հնարավորից անենք 101-102, որը շատ օգտակար կարող լինի մեր թիմի համար։ Հիմա ժողովուրդ ջան, ուրեմն բացում ենք առաջին պակը ու ստեից բերենք սկսենք իմ ամենաչսիրած պակից, բայց մեկ պիտի բացենք, որտև ես 3000 սամացույթներով սենց մեզ ձեռնտու պակա, ու եթե մի հատ 100 պլյուս տա, ես ահավոր գող կլինեմ այս պակից, ու մենք անհավանական բան եմ ասում, բայց փորձենք, ու տեսնենք ազգությունը չիլի, ծզը, ու մենք հանում ենք 98 կատալան, այդքան է բաչ 98-ը, Հիմա ժողովուրդ ջան, ասենք մեր միուս չսիրած պակին, բայց այստեղից ես հանել եմ 100 rating ու կարա այստեղից թե Nunez-ը տա, ես ահավոր գող կլինեմ, նույնիսկ Nunez-ը ես գող կլինեմ, այնպես որ տեսնենք։ Մեզ կտա Nunez-ին թե չէ,
մեր ցանկությունը Իսպանիան ու Նյեսնա, ու տալիս է Մեքսիկա, ԲՎ, հանում ենք Կարլոս Վելա, հավի երկու ռեյտինգ Կարլոս Վելա ենք հանում ժողովրդյան, ու բոմբա, ստատերը շատ լավն է, ձախլիկա ու աջցախախում շատ ընտիրա, ստատերն են նայենք, շատ ընտիրա, շատ ուժեղ քարտ ենք հանում, ու գնացինք հիմա ասնենք ամենալավ պակին, չնայած էս էլ ինձ լավ բան տվեց, որ երևի Իսպանիան ամենալավ պակը էս պակն է, էս ակաունտի համար, բայց հիմա գնում ենք բացենք մենք Հելովինի պակը, ու բացում ենք, տեսնենք ինչ կտա այստեղից մեզ, ու տալիս Անգլիա, Էլվե, ու նորից հանում ենք Գորդոնին, իրենք սարքենք արդեն կանաչ ռանգ, գնացինք հիմա հավաքենք մեր թիմը, դեն ժողովրդյան, ստե արդեն մենք կարանք ես ձև անենք, ես 98 ծոպա դնենք ստեղ, ուրեմն ես 97-ին հանենք տեղը բերենք կատալան, ու տեսնենք ռեյտինգը կփոխվի թե չէ, դեռ չի փոխվում, հիմա այստեղ ուրեմն մենք կհանենք Ալմիրոնին, ու Ալմիրոնի տեղ կգա Կարլոս Վելան, հիմա պիտի հավ ռեյտինգ դզենք, տեսնենք, ու դեռ չենք հասնում հավ ռեյտինգ, բերենք այս զամենները մաքրենք, կարող այդ է խանգարում, ու Գորդոնին սարքենք կանաչ ռանգ, ու հանեցինք կանաչ ռանգ, տեսնենք տարբերություն կտա թե չէ, տարբերություն չի տալիս, հիմա որը մենք կփորձենք այստեղից ուրեմն մեր այս մասկերաններով Կարլոս Վելան սարքենք կարմիր ռանգ, ու տեսնենք այդ մեր մոտ կստացվի թե չէ, բերենք մանուշակագույնը գարանտով սարքենք, իզու դրա համար ինչ-որ ռիսկի չգնանք, ուստեմ ես տեսնենք քանի հատ մասկերանը մնաց, ոնց որ 8 հատ մնաց, թե շատ եմ ասում, չէ 8 հատ մնաց, ու բերենք ուրեմ մի հատով փորձենք, բերենք ուրեմ մասկերանները նաև բլոկից անենք, ասում են ձև շանսը ավելի է շատանում, դեն ժողովրդյան հանեցինք մասկերանները բոլորը բլոկից, հիմա ուրեմն բերենք մի հատ ուրեմ փորձենք այս ռազդիվալկա, ասենք, ինչ ասենք, ստեյս մի հատ փորձենք, ուրեմն սենց անթատ սեղմում ենք, ու մի անգամից, ես չեմ տեսել ինքը հելել է, թե չէ, չի հելել, ուրեմն մի հատ փորձենք, էլի չհելավ, ես մեկը տեսամ, հիմա գնացին մի հատ թիմից փորձենք, եթե չլինի, անցնենք արդեն մեր վաներին, այդ ապմեններին, փորձում ենք նաև թիմից, ուրեմն այստեղից ենք փորձում, ու եղավ մենք հանեցինք իրան կարմիր ռանգ, շատ լավ է, ու Կարլոս Վելային արդեն մենք կարմիր ռանգ ենք անել, որը բոմբ այս թիմի համար, նաև ստեղ իրա ռանգերը, այս նավիկները հանեցինք, ու հիմա տեսնենք ինչ ստատեր ունի ինքը, բայց հավրեցին չասենք, հա, վատ ստատեր չի, ու հետո մենք իրան ավելի կզորացնենք, հիմա գնացինք անցնենք ապմենին, ուրեմն այստեղ կարանք անենք այս ապմենը, բայց ես չեմ ուզում 99 ռեյտինգ տամ ապմենի համար, դրա համար մենք կասենք այ այստեղ ու տեսնում եք թե ինչքան խաղացողներ ունենք, որ մեզ պետքական չեն, ու մենք ստեղ շատ հեշտ ձևով կանենք այս ապմենը, ստեղ նույնիսկ ես վաճառողները չեմ տա, այնքան խաղացողներ կան մեր ժամերում, ու գնացինք, անում ենք ուրեմն առաջին 95-ից 103-ի ապմենը, ու ստեղից 2 հատ խաղացող է տալու, ու տեսնենք ինչ կտա այստեղից մեզ, Գերմանիա, ցոպ, Union, ինչի թվում որ ինքը բարձր ռեյտինգ է, 97 ռեյտինգ Խեդիրա, մի հատ էլ Տալիաֆիկո, Տալիաֆիկոն այ մեզ հնարավ պետք է այս պայծառությամբ իրան թիմ դնելու համար, որտեղ մենք մի քիչ ռեյտինգի խնդիր ունենք, ստեղ ուրեմն այս ցոպը մեզ պետք չի գալու, ստեղ ուրեմն կարելի է տալ այս խաղացողներին, լավ բերենք 91-ը պահենք, ու ստեղ ինչ ունենք այս ռեալի խաղացողներին տանք, չվաճառվող, ու գնացինք, անում ենք հաջորդ 95-ից 103 ապմենը,
ու տեսնենք, տեսնենք այս անգամ միատ լավ բան տուր, էլի Գերմանիա, էլի ցոպ, էլի Յունիոն, պարզա, պարզա, ու մետ է Ռոմերո։ Բերենք ուրեմն անենք այս ապմենը, ստե ուրեմն Տալիաֆիկոն չենք տալիս, տալիսենք այս ցոպերին ու տալիսենք Գրիֆոն, գնացինք։ Դե ինչ գնացինք Ժորջան, այսօր ամենակարևոր ապմեննա, ստեց 3 հատ խաղացողա տալու, նույնիսկ նարա 4-ը տա, 95-ից 103, ու գնացինք, տեսնենք մի հատ լավ բան տուր, ու տալիս է Ֆրանսիա, ՑԶ, Յուվենտուս, Կալուլու, 98 ռեյտինգ Կալուլու, ու իր այդ տալիս է 2 հատ էլ Սերխի Ռոբերտո։ Գնացինք Ժորջան, տեսնենք այս տված պակերով մեր թիմին ինչ որ հզորացում կատարենք թե չէ, ու վերադառնանք։ Դե ինչ Ժողովրդյան, մեզ տված պակերից ուրեմն մենք կարող ենք փոխել այստեղ Կապդեվիլիային ու տեսնենք 106-ին հասնենք ու հասնում ենք Ռուզադանյանն էլ արեցինք, այստեղ նույնիսկ կարող ենք փոխել Ալեքսանդր Արնոլդին ու իր տեղը դնել ժամանակավոր Սերխի Ռոբերտո ու թիմը դառնում է 100 ռեյտինգ, ընդհանրապես 2 վիճյում մենք հասանք 100 ռեյտինգը, որը շատ լավ է, նաև այսեղ ամենակարևորը մենք հանեցինք Կարլոս Վելային, հետո ես իրան նաև ռանկի թիվը կհզորացնեմ, մի 15 կամ 20-ի կարգի կհզորացնեմ, ու Ժորջան մեր այսօրվա վիդեոն էլ այսքանն էր, տեսակ թե ինչ կարգի լավ հզորացում կատարեցինք, եթե հավանում եք Ժորջան 0-ից թոփը, գրեք ձեր կարծիքը, մեկնաբանություն, նաև մի մոռացեք լայքերի մասին, նաև սպասում եմ ձեր բաժանորդագրություններին, ու Ժորջան մեր վիդեոն էլ այսքանում ավարտեց, բոլորդ մաղթում լավ որ, միշտ նոր հանդիպում Ժորջան։